ունենան, ես ինձ լացում եմ, բան, հետո որ լույսերը վառացին, տեսա սաղ իմ հարազատներն են։ Այս ցույցը չէր կարող սովորական ավանդական հարսանիք ունենալ։ Որքան էլ ընտանիքի անդամները չխրախուսեին Դավիթի եւ Մարիկի խենթ մտահղացումը, նրանք ի վերջո պնդեցին եւ իրենց կյանքի ամենաերջանիկ օրը դարձրեցին ամենահիշարժանը։ Փոքր հարսանիքի մանրամասները կթողնենք առանց մեկնաբանության։ Ժամանակակից Ռոմեո և Ջուլիետի այս անգամ երջանիկ սիրո պատմությունը ստիպեց ցանցաբնակներին մի պահ կտրվել առօրյա գորշ իրականությունից և հայտնվել ռոմանտիկայի գրկում։ Դավիթի և Մարիկի սիրո պատմությունը նույնքան գեղեցիկ է և լիանակնկալներով, որքան որ եղավ ամուսնության առաջարկությունը։ Ընկերներից մեկը եկավ ու ինձ ու մի քանի ընկերներս առաջարկեց, որ իրա ու իրա ընկերու հետ գնանք Սևան։ Մի քիչ չուզելով, մի քիչ տենց կամուկացի վիճակներով որոշեցինք, համաձայնվեցինք, գնացինք Սևան ու տենց առաջ անգամ հանդիպեցինք, հենց առաջի օրն էլ տենց նախին լավ տպավորություն տվեցին վրա, բան չէ, իմ հակառակը եղավ, ես իրա վրա ահագին վատ տպավորություն տվեցի։ Ընկերական միջավայրում պարբերաբար հանդիպումները Դավիթի լավ մտածված, բայց անակնկալ քայլերը ստիպում էին Մարիկին ավելի ու ավելի տարվել Դավիթով։ Սիրո խոստովանությանը սակայն հաջորդեց երկար ու սառը բաժանությունը։ Արդեն շատ էի հավանում Դավիթին, ուղղակի տենց տարածությունը միշտ մարդկանց ավելի ոնց որ մոտիկացնում է, էլի այդ ընթացքում, մինչև որ Մոսկվայում էր, արդեն զգացի, որ շատ եմ կարոտում, արդեն զգացի, որ իրա պահանջը ավելի շատ կա, ու այդ արդեն որ եկավ, հասկացա, որ չէ, ի վերջո ինքը այն մարդն է, որ հաստատ ուզում եմ իր այդ ընկերություն անեմ ու սկսեմ, ասենք, հարաբերությունները ավելի լուրջ։ 4 տարի տևած հարաբերությունների ավարտը պետք է գեղեցիկ հանգուցալուծում գտներ։ Իհարկե Մարիկն էլ իր հերթին ոչ ուղղակի կերպով հուշում էր Դավիթին, որ ժամանակը արդեն եկել է։ 12-ի կալենդարը հետևյալ թեմայով էր, թե ինչ լավ տան կին կլինեմ ես ու ամեն ամսվա նկարս, ասենք, չգիտեմ, մի նկարում ճաշ էի սարքում, մի նկարում կար էի անում, մի նկարում ինչ-որ դվացք էի անում, սենց ինչ-որ նկարներ էին կարել, որպես ասենք, ինչ-որ դրդելու, որ արդեն ժամանակն է։ Նշանադրությունից հետո զույգը արդեն պատրաստվում էր հարսանիքին, դրան ընդամենը մի քանի օր էր մնում, երբ Դավիթը Մարիկին հրավիրեց կինո։ Այդ պահին դա իհարկե խնդրություն էր թվում, այդքան գործերի մեջ ինչպես կարող էր հարսնացուն ամեն ինչ թողնել և գնալ ֆիլմ դիտելու, բայց իրենց համար բացառիկ փակ ցուցադրություն էին կազմակերպել, նման առիթը բաց թողնել չէր կարելի։ Շատ շատ էի հուզվել, բայց որ զալում մարդիկ կային, նստած չգիտեի ովքեր են, ասես մտքումս ասում եմ, բայց ինչ անում, հեսա լույսերը վառելու են, սաղ տենան, ես ինձ լացում եմ, բան։